Հարգելի գործընկերներ, այսօր փորձագիտական հարթակի մեր երրորդ թողարկումն է Armenpress եւ Արևելագիտության ինստիտուտի հատուկ նախագծի եւ այսօր հետաքրքիր եւ կարևորագույն թեմաներից մեկի մասին պիտի խոսենք շուրջ 11-ի հասնող քաղաքական մի զարգացման մեր համար շատ կարևոր երկրում Սիրիայում եւ խնդրու առարկայի շուրջ իր նկատառումները կներկայացնի Արաքս Փաշայանը, ով կարծում եմ Սիրիայի մեր լավագույն մասնագետներից մեկն է։ Առանց համբերությունը չհրաշալու խոսքը փոխանցեմ Տիկին Փաշայանին։ Շատ շնորհակալ եմ։ Ուզում եմ ողջունել իմ գործընկերներին եւ նաեւ շատ շնորհակալ եմ մեր ինստիտուտին եւ նաեւ Armenpress-ին նման հնարավորության համար, իսկապես մեծ պատիվ է այս հարթակում սիրելի գործընկերների հետ միասին քննարկել մի թեմա, որ մենք 10 տարուց ավել մեր ուշադրության կենտրոնում ենք պահում, քանի որ ժամանակը շատ կարճ է, ես հիմնականում պիտի ուրվագծեմ մի քանի խնդիրներ, որոնք կապված են մի քանի արդիական խնդիրների հետ, COVID-ի համավարակի հարցը Սիրիայում, ինչ դրսևորումներ ունի եւ ինչպես է Սիրիան պայքարում այդ համավարակի դեմ, արդյոք կան ռազմական գործողություններ Սիրիայում, ինչ ձևաչափով է աշխատում Աստանան եւ ուրեմն մի քանի այլ հարակից խնդիրներ ես կփորձեմ քննարկել եւ քանի որ Սիրիան այս կամ այն ձևով գտնվում է մեր բոլոր այն գործընկերների ուշադրության կենտրոնում, որոնք զբաղվում են Մերձավոր Արևելքի արդի խնդիրներով, ես կարծում եմ, որ սա կդառնա մի հետաքրքիր հանդիպում, որտեղ իմ գործընկերները նույնպես ակտիվորեն կմասնակցեն քննարկմանը։ Ուրեմն համավարակի հետ կապված պետք է նախ ասեմ, որ համավարակի ուրեմն հռչակումից հետո աշխարհի տարբեր հատվածներում արդիկ հույս հայտնեցին, որ համավարակը կփորձի կանխել հակամարտության օջախները աշխարհի տարբեր հատվածներում եւ մասնավորապես Մերձավոր Արևելքում եւ նույնիսկ սոցիալական ցանցերի օգտատերերը խաղաղասիրական գրառումներ էին անում եւ նույնիսկ հիշում եմ, որ Beatles-ների Imagine all the people living life in peace այդ երգն էր շատ շրջանառվում եւ կարծես համավարակը դարձել էր ինչ-որ մի հույս, որ պատերազմական գործողությունները Մերձավոր Արևելքում ուրեմն կկասեցվեն։ Նախ պետք է նաեւ նշենք, որ համավարակը շատ բարդ էր հաղթարել այն երկրներում, որոնք որ պատերազմի մեջ էին եւ դրա օրինակներից մեկը հենց Սիրիանն է, ուրեմն որտեղ պետք է նշել, որ 70% ենթակառուցվածքների ավերված են եւ հանրային առողջապահության համակարգի մոտ 50% ուրեմն չի գործում, կրճատված է նաեւ բուժ անձնակազմի թիվը եւ Սիրիան շատ մեծ կարիք ուներ առողջապահությանը վերաբերող ամեն պարագաների, սարքավորումների, դեղորայքի, դիմակների եւ այլն։ Նաև պետք է նշել, որ Սիրիայի բնակչության մոտավորապես կեսը լքել է իր բնակության վայրերը, տարհանվել կամ ստիպված է եղել հեռանալ եւ փաստորեն մոտավորապես 6.2 միլիոն մարդ ըստ ՄԱԿ-ի տվյալների ուրեմն ապրում է տարբեր ճամբարներում, իսկ փախստականների ճամբարներում սանիտարական պայմանները կարելի ասել ընդհանրապես չեն պահպանվում եւ մոտ 8 միլիոն սրանք այս թվերը բոլորը ՄԱԿ-ի տվյալներն են եւ մոտ 8 միլիոն մարդ ունի ուղղակի ջրից օգտվելու սուր կարիք, մոտավորապես 8 միլիոնից ավել մարդիկ ուրեմն թերսնված են եւ առհասարակ լրջագույն խնդիրներ կան հյուսիս-արևելյան շրջաններում, որտեղ նախկին 16 մեծ հիմնական հիվանդանոցներից այժմ գործում է մեկը, Իդլիբի նահանգում, այսինքն հիվանդանոցների 80% չեն գործում եւ բնականաբար նման պայմաններում Սիրիայի համար շատ բարդ խնդիր էր ուրեմն հաղթահարել ճգնաժամը։ Նաեւ պետք է ասել, որ ՄԱԿ-ը շատ արագ արձագանքեց հակամարտություն ունեցող երկրներում COVID-ի հաղթահարման խնդիրներին եւ պետք է ասել, որ հենց ապրիլի 23-ին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը տեսաերիզով հանդես եկավ եւ ընդհանրապես կոչ արեց ուրեմն մեղմացնել պատժամիջոցները այն երկրների նկատմամբ, որոնք գտնվում են հակամարտության գոտիներում
տարիներում եւ առհասարակ ուղղակի կոչ արեց մարդկությանը անմիջապես անցնել գլոբալ հրադադարի, որպեսզի հնարավոր լինի մեկտեղել ջանքերը համավարակի դեմ պայքարելու համար եւ պետք է ասել, որ նաեւ շատ արագ արձագանքեց Սիրիայի գծով ՄԱԿ-ի հատուկ հանձնակատարը Պեդերսոնը ապրիլի 24-ին նա նույնպես հանդես եկավ տեսա ուղերձով եւ ասեց, որ պետք է համախմբել ջանքերը օգնել Սիրիային այս ծանր իրավիճակում։ Իր հերթին սիրիական իշխանությունները նշում են, որ միջազգային օգնությունը իրենք դժգոհ են միջազգային օգնությունից, որ միջազգային օգնությունը հիմնականում գնում է երկրի հյուսիս-արևելյան քրդական շրջաններ եւ ՄԱԿ-ը իր ուրեմն ստորաբաժանումներն այնտեղ են նետում Իրաքից եւ իրենք նշում էին, որ ՄԱԿ-ը կարծես կենտրոնացնում է իր ջանքերը այդ շրջաններում, որոնք իսկապես ծանրագույն իրավիճակում են հայտնվել։ Նշեմ, որ արտակարգ դրությունը Սիրիայում հայտարարվել է մարտի 16-ից, մարտի 20-ից Սիրիան փակել է իր սահմանները օդային եւ ցամաքային, բայց կոവിഡ്ի դեպքերը արդեն սկսվել են ի հայտ գալ մարտի 10-ին։ Ապրիլի 25-ին ես նորից հղում եմ անում ՄԱԿ-ի տվյալների վրա, որ ապրիլի 25-ի դրությամբ Սիրիայում կար ընդամենը 42 հաստատված դեպք եւ մի քանի մահացություն, բայց պետք է նշել, որ քանի որ տեստերի շատ սղություն կա Սիրիայում, առհասարակ դժվար է կոնկրետ թիվը նշել, բայց պետք է նշել, որ առողջապահական առումով Սիրիան գտնվում է շատ խոցելի իրավիճակում եւ առանց միջազգային օգնության Սիրիան չի կարող փաստացիորեն ուրեմն հաղթահարել ստեղծված ուրեմն իրավիճակը։ Երկու նախադասություններ ավարտեմ ու վերջացնեմ։ Նաեւ պետք է նշեմ, որ կոവിഡ്ին զուգահեռ Սիրիայում կան նաեւ այլ իրականություններ, մի կողմից պատերազմը, մի կողմից համաճարակը եւ մյուս կողմից այն բնականon կյանքը, որում շատ խաղաղ ապրում է Սիրիայի բնակչությունը, ապրիլի 24-ից իսլամական աշխարհը մտավ Ռամադանի սրբազան ամիս եւ կառավարությունը այս օրերին հանել է որոշ սահմանափակումներ եւ խանութները, շուկաները սկսել են աշխատել, գործում են առավոտը ժամը 8-ից մինչեւ 17:00, շատ մեծ եռուզեռ է սննդի խանութներում, ընդհանրապես Ռամադանի օրերին ավելանում են գնումները, տոնական գնումները եւ մարդիկ ավելի շատ են ուրեմն առևտուր անում, քաղցրավենի գնում եւ այլն եւ այս իրականությունը այս կյանքն էլ զուգահեռ Սիրիայում կա, մարդիկ ուրեմն ապրում են նաև խաղաղ իրավիճակներում, կան պատերազմից ուրեմն հեռու եւ փաստականությունից հեռու նաև Դամասկոսը, որտեղ կյանքը կարծես բնականon հունի մեջ է։ Այսքանը, որպեսզի տեղավորվեմ ժամանակի մեջ։ Տիկին Փաշյան, եւս մեկ անգամ շնորհակալ ենք։ Ես շնորհակալ եմ նաև կազմակերպիչներին։ Իհարկե 5 րոպեի ընթացքում շատ դժվար է ներկայացնել այն ամենը, ինչը որ վստահ եմ դուք ցանկանում եք եւ ըստ էության դա ձեր ամբողջական տիրապետման տակ է գտնվում, նկատում եմ տեղեկատվությունը։ Հարցս ուզում եմ բաժանել երկու հատվածի, բայց մեկ ընդհանուր հարցի մեջ։ Առաջինը առանց գուշակությունների, այսինքն մենք փորձում ենք վերլուծել ստեղծված այսօրվա իրավիճակը եւ համադրել այն իրողությունները, որոնք որ կան Մերձավոր Արևելքում եւ ըստ էության դրանք համաշխարհային քաղաքականության համատեքստում են ընկալվում։ Ոնց ենք մենք պատկերացնում, այսինքն ինչպիսի ակնկալիք ունենք մենք առաջիկա ուրեմն 1 տարվա ընթացքում միգուցե նաեւ հետ համավարակային շրջանում Սիրիայի հակամարտության զարգացման տեսլականի վերաբերյալ, սա ուրեմն այդ մեկ հարցի առաջին հատվածը եւ մեկ հարցի երկրորդ հատվածը, այսինքն մեկ ամբողջական հարցի մասը կազմող անվտանգության համակարգը, մասնավորապես Մերձավոր Արևելքում, որը նաեւ ացանցիալ է սիրիական հակամարտության շուրջ ծավալվող գործընթացներով եւ բնականաբար նաեւ եթե դա ենթարկվելու է համավարակի արդյունքում ինչ-որ փոփոխության, ապա ինչպիսին ենք մենք դա տեսնում, որովհետեւ արդեն կան բազմաթիվ վերլուծություններ, ըստ որոնց ըստ էության այդ անվտանգության համակարգը, որը այսօր կա եւ փխրուն է եւ դրա մեջտեղում դրված է հարաբերական, այսպես ասած, ուրեմն սիրիական հակամարտության զարգացման ուղիները արդեն իսկ գտնվում է նոր ձևաչափի ձևավորման ակունքներում։
Շնորհակալություն հարցերի համար։ Ընդհանրապես Մերձավոր Արևելքում իրավիճակը շատ արագ փոխվում է եւ Մերձավոր Արևելքը այն շրջանն է, որը պատմական տևական ժամանակաշրջանում միշտ գտնվում է վայրի վերումների մեջ, հետեւաբար 1 տարվա կտրվածքով բնականաբար դժվար կլինի կանխատեսումներ անել։ Ես կարող եմ ասել ռազմական գործողությունների առումով իհարկե վերսկսվել են որոշ չափով ռազմական գործողությունները, բայց դրանք շատ հուժկու չեն, դրանք լայնածավալ չեն, դրանք ուղղակի մի քանի օջախներ են, որոնք ծավալվում են M3 մայրուղու շրջանակներում, հիմնականում ուրեմն ջիհադական խմբավորումների կողմից եւ նաեւ ուզում եմ նշել, որ նույնիսկ Ռուսաստանը լավատես է, որ առաջիկայում այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել մարտի 5-ին Մոսկվայում Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև կպահպանվեն։ Նաեւ ուզում եմ նշել, որ մարտի 22-ին Աստանայի ձևաչափի հիմնական երկրների Ռուսաստանի, Իրանի եւ Թուրքիայի միջև տեղի է ունեցել վիդեոկոնֆերանս եւ կողմերը պատրաստակամություն են հայտնել, որ իրենք կշարունակեն աջակցել Սիրիայում խաղաղության պահպանմանը եւ հակամարտության խաղաղ կարգավորման։ Այսինքն, եթե մենք այսօր համադրում ենք ստեղծված իրավիճակը Սիրիայում, կարող ենք ասել, որ օջախներ իհարկե կան, բայց լայնամասշտաբ, ուրեմն պատերազմական տաք գործողություններ փաստացի ուրեմն գոյություն չունի։ Իհարկե տարբեր վերլուծություններ կան հետ համավարակային Մերձավոր Արևելքի հետ կապված։ Ես սկզբում ասացի, որ շատ, այսպես ասած, կարծիքներ կային, որ գուցե Մերձավոր Արևելքը խաղաղվի եւ նույնիսկ դավադրապաշտական տեսությունների սիրահարները ասում էին, որ գուցե համավարակը նաեւ ստեղծվել է, որպեսզի զսպի հակամարտությունները, քանի որ նախկինում աշխարհի մեծ պետություններին հնարավոր չեղավ զսպել հակամարտությունները, բայց այն բոլոր գործընթացները, որ այսօր են տեղի ունենում, եթե մենք դրանք համադրենք, այսինքն մրցակցությունը կողմերի միջև, պիտի նշել, որ հետ համավարակային Մերձավոր Արևելքը նույնպես լինելու է турբուլանս գոտում, նույնպես լինելու են այն հիմնական հակասությունները, որոնք ձևավորել են Մերձավոր Արևելքը ուրեմն նախկինում։ Այսինքն անվտանգության համակարգը նույնպես շարունակելու է լինել փխրուն, ինչպես նախկինում էր։ Հիմնական ուրեմն առանցքները Մերձավոր Արևելքի, որոնց միջև ձևավորված է հակամարտությունը, դրանք են Իրանը եւ շիայական, պրոշիայական ուժերը, եւ դրան հակնդիր սուննիական բլոկը իդեմը Սաուդյան Արաբիայի նրա դաշնակիցների, որոնց հենակետը նորից արևմուտքն է լինելու եւ ԱՄՆ-ը կարծում եմ հիմնական միտումները շարունակվելու են եւ այստեղ համավարակը կգա մի պահ, որի մասին կմոռանան ու որը կշրջանցվի եւ Մերձավոր Արևելքը կմտնի նույն այն իր տրամաբանության մեջ, կարծում եմ, որը մինչ այդ էր։ Պատասխանից բավարարված եմ, ուղղակի եթե թույլ տաք հարցը շարունակեմ, դուք որ նշեցիք, որ առանց միջազգային հանրության օգնության Սիրիան չի կարող դա հաղթահարել, իհարկե դա կարծում եմ վերաբերվում է աշխարհի պետությունների ճնշող մեծամասնությանը, որ առանց համատեղ ջանքերի հնարավոր չէ սա հաղթահարել, եւ հարցս շարունակեմ նաեւ հարց բարձրացնելով ընդհանրապես Արաբական պետությունների լիգայի շրջանակում այսօր տեղի ունեցող զարգացումներին, բնականաբար հաշվի առնելով այն, որ կան ավանդական, ուրեմն իրարամերժ գաղափարախոսական նաև երկրներ, այդ թվում նաև Սիրիայի նկատմամբ որոշակի երկրների ցանկ կամ որոշակի երկրների շարք, որոնք որ միշտ հանդես են եկել այն ամենի կողմ, ինչը որ տեղի է ունեցել, կա որևէ մի հարթակ այսօր միջարաբական, որի միջոցով փորձ է արվում օգնել արաբական երկրներին եւ կամ այդ երկրների միջոցով առաջարկություն է արվում ինչ-ինչ ճանապարհով փոխանցել ֆինանսական կամ այլ տեսակի տեխնիկական աջակցություն, որտեղ դուք գիտեք, որ անկախ այն բանից, որ արաբական ուման կա թե չկա, գործել է լիգան եւ լիգան ամեն անգամ չէ, որ կարողացել է ներդաշնակ բանաձևերի հանգեցնել իր քննարկումները, բայց այնուամենայնիվ դա եղել է եւ փորձ է արվել ինչ-որ ձևով արաբական այս կամայերին օգնության ձեռք բարձել։
Հիմա այս դեպքում ուզում հասկանալ եւ Սիրիան եւ ընդհանրապես մնացած բոլոր այն երկրերին, որոնք որ գտնվում են խոցելի վիճակում արաբական աշխարհում, կա միասնության այդպես ճակերտավոր շրջանակներում ինչ որ մի հարթակ, որի միջոցով փորձառուն օգնություն տրամադրել։ Շնորհակալություն հարցի համար, կոնկրետ եթե նկատի ունենք Արաբական լիգան ներգրաված չի որպես հարթակ օգնությունների համար, բայց ուզում եմ նշել, որ Արաբական լիգան հրավիրել է արտակարգ հանդիպում կապված արևմտյան ափի որոշ շրջանների, մասնապես Հուդայի եւ Սամարիայի շրջանների անեքսիան ԱՄՆ-ի կողմից ճանաչելու այդ առաջարկությանը հակազդելու համար եւ հիմա Արաբական պետությունների լիգան որոշակի մտահոգություն է արտահայտում եւ տագնապներ կան պաղեստինյան հարցի հետ կապված։ Այսինքն ես ինչի ասեցի, որ հիմնական միտումները Մերձավոր Արևելքում կշարունակեն, քանի որ մենք ունենք մի քանի, այսպես ասած, հանգույցներ, որոնց միջոցով մենք հասկանում ենք գործընթացների տրամաբանություն։ Այդ դրանցից մեկը հենց կապված է պաղեստինյան հարցի հետ։ Մենք տեսնում ենք, որ այստեղ շարունակաբար ուրեմն ընթանում է Իսրայելին ԱՄՆ-ի ուրեմն օժանդակությունը անեքսիայի ենթարկելու ոչ միայն Գոլանի բարձունքները, որը արդեն արվեց, ոչ միայն Արևելյան Երուսաղեմը, այլ նրանք այնքան առաջ են գնացել, որ այժմ ձգտում են անվերապահորեն ճանաչել արևմտյան ափի Իսրայելի կողմից կատարված անեքսիան։ Այ հիմա հենց այս պահին Արաբական լիգան մտահոգված է այս խնդրով։ Ինչ վերաբերում է օժանդակությանը, ապա օժանդակությունը Սիրիան ակնկալում է հետևյալ կերպ՝ միջազգային կառույցների կողմից եւ շատ ուզում եմ նորից հղում անել այն բանի վրա, որ նույն ԱՄՆ, այսինքն Եվրամիությունը, այն պետությունները, որոնք Սիրիայի դեմ սահմանել էին պատժամիջոցներ, նաեւ Կանադան եւ Թուրքիան, այս պետությունները հրաժարվում են որևէ ձևով մեղմացնել պատժամիջոցները, իսկ դա լուրջ խոչընդոտ է, որպեսզի Սիրիան ստանա անհրաժեշտ դեղամիջոցներ եւ բժշկական սարքավորումներ։ Նույնպես ԱՄՆ հրաժարվեց մեղմացնել պատժամիջոցները Իրանի դեմ, այսինքն այն տեսությունները, որոնք ասում են, թե իրավիճակը փոխվելու է համավարակային Մերձավոր Արևելքում, ուրեմն դա այդպես չի, քանի որ այստեղ թնջուկները որևէ կարգավորման, այսինքն միտում չեն ցույց տալիս։ Համաարաբական ջանքեր փաստացիորեն գոյություն չունեն, որովհետև հիմա այն իրավիճակն է, որ բոլոր երկրները ունեն իրենք օգնության կարիք եւ պիտի նշել հատկապես Արաբական Միացյալ Էմիրությունների աջակցությունը, իրենք ուրեմն պատրաստակամ են օգնել Սիրիային եւ այդպես էլ եղել է եւ նույնիսկ ասում են, որ կորոնավիրուսով պայմանավորված օգնությունները դրանք նույնպես քաղաքական ենթատեքստ ունեն եւ ազդակներ են, ասենք, համագործակցության։ Այդ առումով որոշակի ձնհալ գոյություն ունի Սիրիա Արաբական Միացյալ Էմիրություններ ուրեմն հարաբերություններում եւ վերջին շրջանում նույնիսկ մինչեւ համավարակը շատ ուրեմն տեղեկություններ էին հնչում, որ Արաբական լիգան եւ մնացած կազմակերպությունները արաբա-իսլամական պետք է վերականգնեն Սիրիայի մասնակցությունը եւ որ որոշակի փոփոխություն կա նաեւ Սաուդյան Արաբիա ուրեմն Սիրիա հարաբերություններում, բայց սա նույնպես անլուծելի է թվում, որովհետեւ այստեղ հիմնական խոչընդոտը Իրանն է, այսինքն արաբական երկրների վերջնական համագործակցության ու համերաշխության գլխավոր խոչընդոտների մեկը մնում է Իրանի գործոնը, իրանական առանցքը արաբական երկրներում, որը փաստորեն լուրջ երկփեղկվածություն է առաջ բերում եւ ինչքան էլ Սաուդյան Արաբիան եւ Արաբական Միացյալ Էմիրությունները փորձեն Սիրիային բերել իրենց դաշտ, միևնույն է դա անհնար է լինելու հաշվի առնելով Իրանի ներկայացվածությունը սիրիական հակամարտության մեջ եւ Թեհրան-Դամասկոս ուրեմն տանդեմը, այսինքն համաարաբական հարթակներ, որոնք զբաղվեն Սիրիային կամ արաբական այլ երկրներին օժանդակություններով, որպես այդպիսին չկան եւ այստեղ Սիրիան ակնկալում է առաջինը պատժամիջոցների մեղմացում եւ երկրորդը Սիրիան ակնկալում է միջազգային ընդհանրապես տոտալ օգնություն եւ ԱՄՆ կարծեմ որոշակի թիվեր նշել, իրենք խոստացել են 16.8 միլիոն օժանդակություն Սիրիային, բայց նորից եմ կրկնում, որ Դամասկոսը պարբերաբար դժգոհում է, որ օգնությունները գնում են հյուսիս-արևելյան շրջաններ եւ քրդական ադմինիստրացիան է տեղերում
կարգավորում այդ օգնությունները, այսինքն ծավալներից ընդհանուր առմամբ Սիրիան դժգոհ է եւ օբյեկտիվորեն խնդիր կա, որովհետեւ փախստականների ճամբարներում, ես նորից եմ ուզում թիվը հղում անել, դա մոտ 6.2 միլիոն, որից 2.5 միլիոնը միայն երեխաներ, իսկապես հնարավոր չի հաղթահարել այդ համավարակի խնդիրները։ Այսքանը։ Նախ ողջունում եմ բոլորին, Արաքս ջան, շնորհակալություն հետաքրքիր շեշտադրումների համար, իմ հարցերը բխելու են հենց այդ շեշտադրումներից, առաջինը ուզում եի հարցնել, արդյոք տեղեկացված եք, թե հայ համայնքի հետ կապված ինչ զարգացումներ են իրականանում, արդյոք համայնքը ունի կոորդինացնող խորհուրդ, որը զբաղվում է համավարակի հետ կապված խնդիրների հաղթահարմամբ, եւ նաեւ մի քանի օր առաջ տեսանք, որ Հալեպում հյուպատոսի անձնական ներկայությամբ իրականացվում էր մեր այն քաղաքացիների Հայաստան ուղևորությունը, ովքեր ցանկանում էին վերադառնալ կամ հաստատվել Հայաստանում, իսկ Հայաստանից էլ ստացանք լուրեր, որ Սիրիայի քաղաքացիներն են վերադառնում Սիրիա, արդյոք սրանք միտված են համավարակի գործընթացների հետ կապված են, թե ուղղակի հերթական անգամ այսքան փոխանակություններ են իրականացնում, եւ հաջորդ հարցը ուզում եի ճշտել, արդյոք տեղեկություններ ունենք մեր ընդհանրապես այդ հումանիտար առաքելությունը շարունակում է իրականացնել, հա, իր գործառույթները, թե այն եւս ունի խնդիրներ, եւ մի հարց էլ ընդհանուր տարածաշրջանային գործընթացների հետ կապված, նշեցիք, որ վերջերս, հատկապես համավարակով նաեւ պայմանավորված, ակտիվացել են Էմիրությունների եւ Սիրիայի վարչակարգի միջեւ, հա, որոշակի շփումները, եւ Էմիրությունների զանգեր, Դամասկոս եւ այլն։ Արդյոք սա որևէ կերպ նաև ազդակ չէ, որովհետև ինչպես գիտենք, ծոցի երկրները շատ քիչ են ինքնուրույն, հա, քաղաքական, այսպես ասած, որոշակի միտումներ դրսևորում, եւ սա եւս ազդակ չէ նույն ուղղված Սաուդյան Արաբիայից, որի մասին դուք մի փոքր ակնարկեցիք, որովհետև միգուցե նաև ուղղված է սիրիական վարչակարգին, նույն Իրանի հետ կապված այդ գործընթացներում որոշակիորեն ազդակներ հղելու կամ ինչ-որ մեսիջներ հասցնելու առումով։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն հարցերի համար, ուրեմն սկսեմ Հայաստանի Հանրապետության հումանիտար առաքելությունների մասին իմ տեղեկությունները հետևյալն են, որ իրենք շատ լայն թափով աշխատում են եւ այս կարծեմ այս օրերին իրանք իրականացրել են այս ընթացքում ավելի ճիշտ, ելի մի շարք բարեգործական, այսպես ասած, ակցիաներ, նախ մեր բժիշկները այնտեղ բժշկական ծառայություններ են մատուցում դրա կարիքն ունեցողներին եւ բացի այդ նրանք տրամադրում են տարբեր բնույթի մարդասիրական օգնություններ եւ նաեւ շարունակում են իրենց աշխատանքները ականազերծման ոլորտում, այսինքն իրենց պաշտոնական հաղորդագրություններից կարելի է եզրակացնել, որ առաքելության գործունեությունը չի տուժել եւ դեռ ավելին իրենք շարունակում են այդ շնորհակալ գործը, որի հետ կապված թե սիրիական հասարակության եւ թե սիրիական իշխանությունների արձագանքները խիստ դրական են եւ շնորհակալ։ Ինձ վերաբերում է հայ համայնքին, եթե չեմ սխալվում, հատուկ մարմիններ, որոնք զբաղվեն համավարակի խնդիրներով չկան, իրենք ենթարկվում են, այսինքն Սիրիայի մյուս քաղաքացիների պես հետևում են Սիրիայի առողջապահության նախարարության նույն ցուցումներին, որը տարածվում է ամբողջ Սիրիայում։ Ես խոսել եմ ուրեմն Նորայի հետ այս վերջերս, ասեց, որ լի շատ զգուշավոր են, աշխատում են տնից չգալ, մնա տանը, այդ բոլոր ուրեմն ցուցումներին են հետևում։ Ինչ վերաբերում է այդ Հայաստանից Սիրիա եւ Սիրիայից Հայաստան ազգությամբ հայ ուրեմն մարդկանց տեղաշարժերի հետ, ես դրա հետ կապված ճիշտ ասած տեղեկություն չունեմ, թե դա ինչքանով է պայմանավորված ուրեմն համավարակի հետ։ Այսքանը կարող եմ ասել, որ նաև գոյություն ունի մեր հյուպատոսությունը, Հալեպում գլխավոր հյուպատոսությունը, որը ուշադրության կենտրոնում է պահում հայ համայնքի խնդիրները եւ Դամասկոսում մեր դեսպանությունը նույնպես այս ուղղությամբ բնականաբար կրկնապատկել է իր ջանքերը։ Ինչ վերաբերում է ծոցի երկրներին,
Պիտի նշել, որ քաղաքական, արտաքին քաղաքական վերանայումներ Սիրիայի հետ կապված կամ ուրվագծումներ իրենք վստահաբար ունեն, որի առանցքում Անկարայի դեմ նրանց քաղաքական մոտեցումներն են եւ այդ առանցքը Սաուդյան Արաբիա, Արաբական Էմիրություններ եւ Եգիպտոս այսօր էլ շարունակում է ուրեմն նույն քաղաքական վարքաբանությունը եւ շատ փորձագիտական հրապարակումներ եղան վերջին շրջանում, որ իրենք ցանկանում են, այսպես ասած, արաբական միջավայր հետ բերել Սիրիային եւ որոշակիորեն փապկացնելով, մեղմացնելով նաեւ Իրանի նկատմամբ, այսինքն գոնե ոչ հրապարակային մոտեցումները Չգիտեմ որևէ շոշափելի բան այս առումով թե որքանով այդ ջանքերը ի վերջո կդառնան օրակարգ, ի վերջո շոշափելի կլինեն, դժվարանում եմ ասել, բայց նորից եմ ուզում կրկնել, որ համաձայն եմ ձեր այն դիտարկմանը, որ ծոցի արաբական երկրները ոչ մի բան, այսինքն չեն անի, եթե դրա շուրջ այլ արդեն չկան պայմանավորվածություններ։ Ուրեմն պետք է սպասենք, որ հասկանանք զարգացումների տրամաբանությունը առաջիկայում։ Շնորհակալություն։ Պարոն Սաֆարյան, խնդրեմ, խոսքը ձեր։ Ես այսպես մի ճշտող հարց ունեմ Տիկին Բաշարյան։ Թվեր բերեցի կապված կորոնավիրուսի տարածման հետ Սիրիայում։ Արդյոք դրա մեջ մտնում էին նաև քրդաբնակ շրջանները եւ այն շրջանները, որոնք գրաված են Թուրքիայի կողմից հյուսիսում։ Իդլիբի նահանգի իրար։ Ես ասացի, որ դրանք այս տվյալները շատ, այսպես ասած, հստակ տվյալներ չեն, որովհետև տեստերի շատ մեծ սղություն գոյություն ունի եւ հյուսիսարևելյան շրջաններում շատ դեպքերում ուղղակի չկան տեստավորման հնարավորություններ, այսինքն ես կարծում եմ, որ այդ տվյալները չեն ներառում ամբողջ Սիրիան, բնականաբար Իդլիբը բաց է մնում եւ հյուսիսարևելյան շատ ու շատ շրջաններ բաց են մնում, նույնիսկ Համաշխարհային առողջապահական կազմակերպությունը նշում է, որ այդ տվյալները շատ մոտավոր են Սիրիայի պարագայում եւ չի բացառվում, որ վարակվածները իրականում ավելի շատ են, քան դրա մասին կան պաշտոնական տեղեկություններ։ Նույնը վերաբերում է ոչ միայն հյուսիս-արևելյան շրջաններին, որտեղ կան առողջապահական լրջագույն խնդիրներ եւ COVID-ի ուրեմն հայտնաբերման, այլ նաեւ նույնը արդեն ես նշեցի վերաբերում է փախստականների ճամբարներին։ Հետևաբար մենք այսօր հստակ ու ամբողջական տվյալներ չունենք վարակվածների իրական թվի մասին։ Նույնիսկ իրանք նշում էին, որ որպեսզի Դամասկոսը հասցնի այդ տեստերը, քանի որ ցամաքային ուղիները անվտանգության խնդիրներ ունի, իրենք ինքնաթիռներով պիտի տանեն այդ տեստերը, հասցնեն Հասաքե, Ղամիշլի եւ շատ դեպքերում այդ թռիչքների ուրեմն շարունակականությունն էլ հստակ չի, այսինքն երբեմն դրանք իրականացվում են, երբեմն չեղարկվում են եւ այլն։ Սիրելի գործընկերներ, մի հետևյալ հարց, այս կորոնավիրուսի համավարակը կարծես բոլորի ուշադրությունը քաղաքական տիրույթից տեղափոխեց դեպի առողջապահական քաղաքական տիրույթ, բայց երկու հանգամանքի վերաբերյալ ձեր տեսակետը կցականա ես անձամբ լսել։ Առաջինը Սիրիա-Լիբիա համատեքստում Հաֆտարի, ասենք, կողմնակիցների եւ Ասադի համագործակցությունը ինչ ազդեցություն կարող ունենալ Թուրքիայի համար, որտեղ այս առումով կարող է խառնվեն թուրքական բոլոր խաղաքարտերը տարածաշրջանային լայն խաղի մեջ։ Եվ երկրորդ հարցը, որի վերաբերյալ ձեր տեսակետը շատ հետաքրքիր է լսել, Եմենի տրոհման շարունակումն է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Սիրիայից մի քանի 100 կիլոմետրի հեռավորությամբ ֆրագմենտացիոն գործընթացները պետությունների քանդման քայքայման շարունակվում են եւ եթե թույլ կտակ երրորդը Սիրիա-Իսրայել լարվածությունը, որովհետեւ կարծեք էլի էս համավարակով պայմանավորված բոլորի ուշադրությունը տեղաշարժվել է եւ սահմանակցի հատվածում մենք տեսնում ենք Իսրայելի օդուժի լուրջ ակտիվացում վերջի շրջանում։ Շնորհակալություն։
Ճիշտ ասած, քանի որ Արամի ձայնը շատ վատ եմ ես լսում, առաջին հարցը մոտավոր հասկացա, այսինքն վերաբերում էր Սիրիա-Լիբիա համագործակցության հնարավորություններին։ Նայեք, վերաձևակերպեմ հարցերը։ Տեսեք, Չէ, արա երկրորդն ու երրորդը լսեցի, բայց առաջինը երրորդը Իսրայել, Սիրիա, առաջինը նայեք, Լիբիան նույնպես այս բան տրոհված ինչ որ վիճակում է, կա մաս հատվածում աջակցում է Թուրքիան, կա Հաֆտարը, ում Թուրքիան չի աջակցում եւ ընդհակառակը մեծ վտանգ է հանդիսանում այդ պրոթուրքական ռեժիմի համար այսօր գոյություն ունեցող։ Այս համագործակցությունը շատ ռեալ ինչ որ արդյունքի կարա բերի ու լրջորեն Թուրքիայի քաղաքացիները կարա իմ կարծիքով, չգիտեմ, ինձ ավելի հետաքրքիր է ձեր դիրքորոշումը, որտեղ ես արաբիստ չեմ, ինձ թվում է ինձ աշխարհը ավելի լայն հասկանալու համար դու ավելի շատ կօգնես։ Ինչ առումով ինքը կկարողանա որևէ ազդեցություն ունենալ Թուրքիայի երկարաժամկետ հաշվարկի։ Խնդիրը հետևյալն է, կարծում եմ ես սկզբում ասեցի, որ ըստ, այսինքն այն նույն առանցքները, ինչ որ կար մերձավոր արևելքի աշխարհաքաղաքականության մեջ, այդ առանցքները փաստացի պահպանվում են եւ այս պարագայում, փաստորեն Լիբիայում հակաթուրքական առանցքի դեմ միավորվում են այն բոլոր երկրները, որոնք ունեն հակաթուրքական ուրեմն մոտեցումներ եւ նաեւ ուզում եմ հղում անել Եգիպտոսին, թե Եգիպտոսը ինչպես է Լիբիայում փաստորեն աջակցում հակաթուրքական ուրեմն ուժերին եւ հենց նույն առանցքը, որի մասին այսօր մենք խոսեցինք, Սաուդյան Արաբիա, Էմիրություններ եւ այլն։ Նաեւ գաղտնիք չէ, որ Թուրքիան օգտագործում է Իդլիբի ռեսուրսը Լիբիայում եւ այս վերջերս ջիհադական կառույցներում Սիրիայում հակաթուրքական տրամադրություններ սկսեցին ի հայտ գալ ջիհադական նախկինում պրոթուրքական այն խմբավորումների շրջանում, որոնք հրաժարվում են գնալ Լիբիա եւ կռվել Լիբիայում ուրեմն թուրքական հովանավորության տակ։ Այսինքն Լիբիայում այս պատերազմը առաջիկայում կարող է ավելի խորացնել այդ հակասությունները այս տարբեր առանցքների միջև եւ եթե դուք նկատի ունեք ուրեմն թուրքական, այսինքն ներգրավվածությունը ու դրա հետևանքները Անկարայի համար, չի բացառվում, որ այստեղ հակաթուրքական տանդեմները ավելի քաղաքական ու ռազմական առումով ավելի կենսունակ գտնվեն եւ դա էլ իր հերթին, ասենք, որոշակի բացասական հետևանքներ ունենա, բայց ես քանի որ այս հարցի փորձագետը ինձ չեմ համարում, մի քիչ դժվարանում եմ այս հարցի հետ կանխատեսումներ անել, միայն պիտի նշեմ, որ այստեղ կա շատ լուրջ արաբական տանդեմ, հակաթուրքական արաբական տանդեմ Լիբիայում եւ նաեւ վերջին շրջանում ջիհադական շարժումների մեջ կան հակաթուրքական տրամադրություններ, այն ուժերի, որոնք իրենց զգում են այն պայքարում, որը պիտի ուղղված լինի, ասենք, Բաշար Ասադի վարչակարգի դեմ եւ ոչ թե իրենք որպես վարձկաններ պիտի շպրտվեն այստեղից, ուրեմն այնտեղ, այսքանը կարող եմ ասել։ Եմենի հետ կապված ուզում եմ ասել, որ ապրիլի սկզբներին Սաուդյան Արաբիան հայտարարեց, որ արաբական ուրեմն տանդեմը դադարեցնում է ռազմական գործողությունները Եմենում եւ իրենք 1 ամիս, այսպես ասած, վերցրել են ռազմական գործողությունների դադարեցման շրջան եւ հետագայում նշում են, որ հետագայում պարզ կլինի ինչպես պետք է իրենք Եմենում շարունակվեն, բայց ես ասեմ, որ Եմենում Եմենի տրոհման գործընթացը իսկապես, այսինքն ռեալ է եւ նույնիսկ արաբական կոալիցիայի կողմից ռազմական գործողությունների դադարեցումը չփրկեց Եմենում հասնել ինչ որ թեկուզ ժամանակավոր խաղաղության, քանի որ այստեղ աշխուժացել են տարբեր քաղաքական խմբավորումներ եւ Եմենում կա, այսպես ասած, ներքին շատ լուրջ բախումներ առանց արաբական միջազգային արաբական ներգրավվածության։ Ինչ վերաբերում է Սիրիա-Իսրայել հակասություններին, ապա պետք է նշել, որ ապրիլ ամսին աննախադեպ ավելացել է լարվածությունը Սիրիայում եւ Սիրիայի տարբեր նահանգներ եւ պարբերաբար ռմբակոծվում են Իսրայելի կողմից եւ եթե նախկինում Իսրայելը հիմնականում ռմբակոծում էր, ասենք, Կունեյտրայի շրջանը, ավելի հարավային շրջաններ եւ այլն, ապա աշխարհագրությունը մեծացել է եւ դրանք ընդգրկում են Հոմս,
նահանգները նույնիսկ ավելի խորքը դեպի հասակ է եւ այլն, այսինքն Իսրայելը շարունակում է թիրախավորել շիայական ուժերին, որտեղ էլ որ դրանք ուրեմն գտնվեն, իսկ շիայական ուժերը այսօր էլ շարունակում են ներկայացվածություն ունենալ ամբողջ Սիրիայում եւ ուրեմն շարունակում են սպասարկել Իրանի շահերն ու հետաքրությունները տարածաշրջանում, աջակցելով նաեւ Դամասկոսին։ Այսքանը կարող եմ ասել։ Շատ շնորհակալ եմ, մեր հարթակի առանձնահատկություններից մեկն էլ այն է, որ կարողանում ենք տարածաշրջանը ամբողջության մեջ տեսնել, իսկապես շատ արժեքավոր համար շնորհակալ եմ։ Գործընկերներ, բաց ենք հարցերի համար։ Տիկին Փաշյան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր շատ բովանդակալից եւ հետաքրքիր զեկուցման համար։ Իմ հարցը հետեւյալն է. Սիրիայում արդյոք գործում են այն խիստ կարանտինային պայմանները, որոնք կան մի շարք եվրոպական երկրներում, օրինակ Իսպանիայում եւ Իտալիայում, եւ արդյոք Սիրիայի բնակչության մեջ տարածված է այն խոճապային տրամադրությունները, որ այդքան լայնորեն տարածված են հենց այդ նույն եվրոպական երկրներում եւ ինչու՞ չէ նաեւ մասամբ նաեւ մեզանում։ Շնորհակալություն հարցի համար, չէ, իհարկե ոչ, ամենևին ոչ, որովհետև այս վերջին մի քանի օրերին ես արդեն նշեցի, որ Դամասկոսը հանեց սահմանափակումները առևտրային խանութների վրա, ոչ միայն սննդամթերք, այլև հագուստ վաճառող խանութները եւ այլն, դրանք բաց են եւ նաեւ առաջիկա օրերին կբացվեն նաեւ նահանգների միջև տրանսպորտային ուրեմն միջոցները եւ Սիրիան կամաց կսկսի վերականգնել իր ուրեմն նախկին ուրեմն կյանքը, այսինքն ամենևին խիստ չեն, իհարկե իրենք անդադ կոչ են անում պահպանել այդ կանոնները եւ համալսարանները, դպրոցներն իհարկե փակ են, բայց ընդհանուր առմամբ սահմանափակումները ամեն օր ավելի են, այսինքն որոշ սահմանափակումներ ամեն օր հանվում են եւ առաջիկայում իրենք կվերականգնեն նաեւ տրանսպորտը, արդեն նշեցի։ Այսինքն այն պանիկան ինչ որ կա եւ այն սահմանափակումները ինչ որ կա, դուք նշեցիք արևմուտքում եւ այլն, որպես այդպեսին Սիրիայում գոյություն չունեն, առանց այդ էլ Սիրիան շատ բարդ հումանիտար ճգնաժամի մեջ է գտնվում, իրանց կյանքը արդեն իսկ ճգնաժամը մեծ իմաստով։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Սիրելի գործընկերներ, ես կարծում եմ հետաքրքիր կլինի, որ Արարատը իր ներդրումը բերի նաև այս քննարկմանը, որպես մարդու համար նաև Սիրիան ծննդավայր, Արարատ Ճիշտն ասած, ես չլսեցի Արամի, եթե ինչ-որ մեկը լսել է, ինձ կարա փոխանցի։ Հորդորում է, որպեսզի պարոն Կոստանյանը հարց հղի ձեզ, քանի որ Սիրիան Արամի համար ոչ միայն երկիր է, որը ուսումնասիրության օբյեկտ է, այլև դա ծննդավայր է։ Արարատի համար Գորջան։ Այո, պարոն Կոստանյան Արարատի, այո, ես շեշտեցի։ Ես սիրով կլսեմ Արարատին։ Ես կարծում եմ ամբողջությամբ փոխանցի ձեր միտքը, պարոն Անանյան։ Անգևության լրիվ։ Դիգին Փաշյան, հարց երեք հարց կա, մեկ հարցի մեջ տեղացեմ։ Ձեր կարծիքով կորոնավիրուսի արկա վիճակը Սիրիայում ներկայությամբ ցույց են տալիս, որ կա 43 դեպք։ Ձեր կարծիքով սա կապված է, ինչպես որ նշեցիք, թեստերի պակաս լինելու հանքանքի հետ, թե ավելի պատերազմական իրավիճակը հաշվի առնելով գիտենք, որ այդ երկու մուտքերը այդքան ակտիվ չեն եղել եւ օտարավականների մեծ մասը չեն աշխատում, թե իրապես իրենք կարողացան շուտ կազմակերպել։ Որովհետև հաշվի առնելով բնակչության թիվը, այս տվյալ թիվը կանխատեսումներ չեմ ուզում անել, բայց մի քիչ զարմանալի է այս դրված թիվը 43 դեպք ընդամենը Սիրիայի բնակչության հետ համեմատելով։ Ինչ եք կարծում, որն է ավելի հավանական ձեր կարծիքով այս տարբերակներից։
Ճիշտն ասած, ես չեմ կարող ձեր հարցին լիարժեք պատասխանել, քանի որ դաշտում չեմ տիրապետում, ես էլ ձերպես հղում եմ անում առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, ՄԱԿ-ին, Սիրիայի առողջապահության նախարարությանը, վերլուծական հոդվածներին եւ ես արդեն ասեցի երկու տեսակետներն էլ, մեկը պայմանած է տեստերի բացակայությամբ առողջապահական համակարգի մասնակի փլուզման հետ կապված իրողություններով եւ մյուսն էլ իհարկե այն, որ Սիրիան այդքան բաց չէր արդեն աշխարհի առաջ, բայց միշտ էլ կանխատեսումները եղել են, որ թուրքական խողովակներով պիտի որ Սիրիայում վարակը հասնի, այսինքն հիմնական խողովակը դա էր փաստացի։ Ես կարծում եմ, որ մենք Տիկին Փաշարյանին ինչպես թույլ չտվեցինք, որ իր զեկուցման երկրորդ մասը ներկայացնի, որտեղ մենք շատ հարցեր տվեցինք, շեղվեցինք, ինքը ես համոզված եմ պատրաստել է երկրորդ մասը զեկուցումը։ Այդ դեպքում կլսենք նաև երկրորդ մասը, որովհետև ինձ թվում է մեր քննարկումը շատ հետաքրքիր է եւ անհրաժեշտ է։ Տիկին Փաշարյան, երկրորդ մասին ասում։ Երկրորդ մասի հետ կապված, եթե ես կարամ 2 րոպեի շրջանակներում, հա, 2-3 րոպեի շրջանակներում Ինչքան համարում եք անհրաժեշտ։ Ճիշտն ասած, ես որոշել էի երկրորդ մասում շատ կարճ ուղղակի համառոտ ներկայացնել ի վերջո Սիրիայում պատերազմ հիմա կա, թե չէ, որքանով է այն պատերազմական գործողությունները լայնածավալ, ովքեր են իրականացնում ռազմական գործողությունները իրականում Սիրիայում, որոնք են օջախները փաստացի, ինչ պահանջներ ունեն, ինչ օրակարգ ունեն, շատ արագ ուղղակի ասեմ, որ ամենավերջինը մարտի 5-ի պայմանավորվածություններ, հրադադարի ռեժիմի եւ M4 մայրուղու հետ կապված, ուրեմն հակամարտության հիմնական հանգույցը Սիրիայում շարունակում է մնալ Հայաթ Թահրիր al-Շամը, նախկին Ջաբհաթ al-Նուսրա կազմակերպությունը, որը որ ուրեմն դժգոհ է բնականաբար ստատուս քվոից եւ ցանկանում է Ասադի դեմ ռազմաքաղաքական պայքարը ուրեմն հասցնել ուրեմն ավարտին, բայց այստեղ կա թուրքական գործոն է, իհարկե եթե չլիներ Թուրքիան, բնականաբար կարող է եւ իրենք ավելի ուրեմն առաջ գնային, բայց Թուրքիան ամեն կերպ փորձում է այս ուժերին վերցնել իր վերահսկողության տակ, շատ հետաքրքիր զարգացումներ կան այս Հայաթ Թահրիր al-Շամի հետ կապված, 2018 թվականին իրենք հայտարարեցին, որ իրենք որևէ կապ չունեն Ղաիդայի հետ, բայց փաստացի այս կազմակերպությունը ստեղծվել է Ղաիդայի հիմքի վրա, սրանով իրենք ցանկանում են նշել, որ իրենք կապ չունեն միջազգային ահաբեկչության դեմ եւ պատահական չէ, որ այս վերջերս Ջուլանին նույնպես կազմակերպության Էմիրը հայտարարեց, որ իրենք կապ չունեն գլոբալ ջիհադիստական շարժումների հետ եւ իրենց նպատակն է միայն հասնել Ասադի վարչակարգի ուրեմն տապալմանը։ Դրանից հետո մի շարք ռադիկալ արմատական խմբավորումներ նշեցին, որ Ջուլանին իրենց չի տեղեկացրել այս նոր մարտավարության մասին եւ փաստացի դուրս եկան ուրեմն այս կառույցից։ Հիմա հետաքրքիր է հասկանալ, թե այս Հայաթ Թահրիր al-Շամը արդյոք կարելի է համարել պրոթուրքական, որ ուժերն են այստեղ պրոթուրքական այս պահին, որոնք են որ հանդիսանում են Անկարայի սոցիալական հենարանը եւ արդյոք իմ համար օրինակ հետաքրքիր էր ողջել, թե արդյոք կան հակաթուրքական ռադիկալ խմբավորումներ եւ փաստացիորեն ուրեմն կան ռադիկալ խմբավորումներ, ովքեր որ համարում են, որ Թուրքիան այն նույն օկուպանտն է, ինչ մնացած օկուպանտները եւ Թուրքիան այն նույն ուրեմն անհավատն է, ինչ մնացած անհավատները եւ իրենք փաստորեն ուրիշ ճար չունենալով այսօր փորձում են համագործակցել ուրեմն Թուրքիայի հետ։ Հիմա հետեւյալն է, Ռուսաստանը համարում է, որ Թուրքիան այնուամենայնիվ պետք է փորձի դուրս մղել ահաբեկիչներին եւ զատել այսպես կոչված չափավորներին ուրեմն արմատականներ։ Ես ուզում եմ մի շատ կարևոր բան ասել, որ 22-ին, ապրիլի 22-ին, երբ որ եղավ Աստանայի ձևաչափի երկրների այդ վիդեո ուղերձը, հաջորդ օրը Մարիա Զախարովան ապրիլի 22-ին ասեց, որ իրենք արձանագրում են Թուրքիայի ջանքերը ահաբեկիչներին դուրս մղելու հետ կապված եւ իրենք հույս են հայտնում, որ այնուամենայնիվ Թուրքիան կկարողանա ստանձնել այդ զտումը։
Նաև ուզում եմ ասել, որ Ռուսաստանը այն երկիրն էր, որը իրանք միշտ ի տարբերություն ԱՄՆ-ի նշում էին, որ ահաբեկիչներ են եւ այնտեղ չափավորներ եւ փաստացի ռադիկալներ գոյություն չունեն։ Այս նույն տեսակետը կիսում էր նաև ուրեմն Դամասկոսը, բայց կարելի ասել, որ Մոսկվան բավական հետաքրքիր եւ նոր, ուրեմն ավելի ճկուն մոտեցում ունի Թուրքիայի նկատմամբ, որը մի քիչ զարմանալի է, քանի որ Թուրքիան գոնե մինչև վերջերս այդ զտման քաղաքականությունը չի փորձում իրականացնել եւ առհասարակ օգտագործում է ջիհադական այս ռեսուրսը Իդլիբի որպես խաղաքարտ այն օգտագործելու հյուսիս-արևելյան շրջաններում եւ քրդական հարցում իր խնդիրները կարգավորելու հետ կապված։ Նաեւ ուզում եմ շատ արագ ասել, որ Իդլիբի հարցի կարգավորման հարցում իսկապես Թուրքիան շատ կարևոր գործոն է, որովհետև եթե Թուրքիային չհաջողվի լեզու գտնել եւ իր վերահսկողության տակ վերցնել եւ կարգավորել այս ջիհադական շարժումները այնպես ինչպես ցանկանում է Մոսկվան, չի բացառում, որ Թուրքիան իսկապես դուրս մղվի, իսկ թե ռադիկալ եւ թե չափավոր խմբավորումները շարունակեն գտնվել Թուրքիայի տոտալ վերահսկողության տակ, ապա շատ փորձագետներ նշում են, որ երկար ժամանակ սիրիական հակամարտությունը չի կարգավորվելու եւ չի բացառվում, որ Իդլիբը կրկնի հյուսիսային Կիպրոսի օրինակը եւ Թուրքիան իսկապես կարողանա ինչ-որ իմաստով անեքսիայի ենթարկել Իդլիբը։ Ուրեմն ամփոփելով ուզում եմ ասել, որ չնայած պարեկությունը վերջին շրջանում բավական հաջող իրականացնում են Ռուսաստանը եւ Թուրքիան այնպես, ինչպես իրենք պայմանավորվել էին Մոսկվայում, եւ Թուրքիան 50 դիդակետ է ավելացրել Իդլիբում հիմնավորելով, որ ինքը այդ հանձնառությունը ունի մարտի 5-ի պայմանավորվածության շրջանակներում, սակայն շատերը համարում են, որ այդ 50 դիդակետերը կարելի է համարել Թուրքիայի ռազմաբազաների ավելացում Իդլիբում եւ կարելի է ասել, որ Թուրքիան այժմ իր վերահսկողության տակ է պահում ոչ միայն Սիրիայի ազատ բանակին եւ դրա պրոքսիներին, այլև Ջուլիանի վերջին շրջանի քաղաքականությունը թույլ է տալիս ուրեմն հասկանալ, որ նախ Հայա Թահրիր al-Շամը, նախկին Ջաբհաթ al-Նուսրան, նույնպես այսօր գտնվում է Թուրքիայի հետ սերտ համագործակցության մեջ։ Ուրեմն այս հանգամանքները թույլ են տալիս ուրեմն անել հետևյալ կանխատեսումը, որ Իդլիբի հարավային շրջանները ուրեմն կմնան, կշարունակեն մնալ Դամասկոսի վերահսկողության տակ, այսինքն այն շրջանները, որոնք ամրագրվել են վերջին ստատուս քվոյով, որի հիմնական առանցքներն են Խան Շեյխունը, որտեղ այսօր գտնվում է Դամասկոսի կողմից նահանգապետության ոստիկանությունը, Սերաղիբը, Աբու Դուհուրը, Սինջարը եւ վերջին ամիսներին ազատագրված Մաարեթ Նուամանը։ Եվ վերջապես իրենք ունեն նահանգապետ, այսինքն Իդլիբը ունի Դամասկոսի կողմից նշանակված նահանգապետ, Ասաադունը, որը որ փաստորեն վերահսկում է այս հարավային շրջանները եւ այսօր փաստորեն M4 ավտոմայրուղու վրա պարեկությունը 6 կիլոմետր խորքով թույլ է տալիս, որ այս տեղաշարժեր ջիհադական կազմակերպությունների միջև չընթանան, բայց այսինքն դեպի հյուսի շրջանները, դեպի Լաթաքիա շրջանները, ուրեմն Հոմսի որոշ հատվածներ, Դերզորի որոշ հատվածներ եւ տարբեր հատվածներ գտնվում են ջիհադական կառույցների վերահսկողության տակ եւ այդ թվում իսլամական պետության Դաեշի հսկողության տակ եւ տեղում դաշտում գտնվող մարդկանց հետ երբ որ զրուցում ես, իրենք ասում են, որ թունելի մեջ այդ լույսը դեռ չի երևում, այսինքն անհնար է պատկերացնել, թե այս թնջուկը երբ կկարգավորվի, մանավանդ, որ այս տարիներին մի ֆանտաստիկ ենթակառուցվածքներ են ստեղծել Իդլիբում եւ սիրիական սաննագործակալությունը ժամանակ առ ժամանակ ցույց է տալիս, թե ինչ թունելներ, ինչ բունկերներ, ինչ խորշեր գոյություն ունեն, այսինքն թե ինչքան լավ են պատրաստվել ջիհադական ուժերը այս տարիներին, ամրացրել են իրենց դիրքերը Իդլիբում եւ հետեւաբար իսկապես շատ դժվար է թե Դամասկոսի կողմից, թե դաշնակիցների կողմից հասնել Իդլիբի հարցի ուրեմն խաղաղ ու վերջնական կարգավորմանը։ Այսքանը։ Շնորհակալություն գործընկերներ, պարոն Սաֆրասյան, ամփոփման համար խոսքը ձեզ եմ փոխանցում, ունենք 5 րոպե։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Փաշայանին շատ հետաքրքիր զեկուցման համար։
Երկու հանգամանք ես կնշեմ նրա զեկուցման մեջ, որը ինձ հետաքրքրեց եւ ես բարձր եմ գնահատում։ Առաջին այն էր, որ նա կարողացավ ոչ միայն իր այդ կարճ զեկուցումներով, այլ նաեւ հարցերին պատասխանելով շատ ընդհանուր եւ ճշգրիտ պատկեր ներկայացնել այն իրադրությանը, որը հիմա ստեղծվել է Սիրիայում եւ Սիրիայի շուրջը։ Սա բավական թվում է թե հեշտ է, բայց իրականում դժվար է, որովհետեւ դա հիմնվում է մեծածավալ փաստացի նյութի վերլուծության եւ ընդհանրացման վրա։ Եվ պահանջում է երկար, այսպես խորամուխ աշխատանք այդ թեմայի ուսումնասիրության բնագավառում։ Այնպես որ սա շատ կարևոր է, որ մենք ստացանք ընդհանրացնող պատկեր Սիրիայում տեղի ունեցող իրադարձությունների։ Երկրորդ հանգամանքը, որը նույնպես ինձ հետաքրքրեց, դա հետևյալն է, որ այն հարցադրումը, որ Տիկին Փաշարյանը արեց կապված խմբավորումների հետ ջիհադիստական, որոնք ասած հիասթափվել են Թուրքիայի մեջ եւ փորձում են Թուրքիայի հետ ինչ-որ կամ հակադրվել, հա, եթե ճիշտ եմ հասկացել։ Եվ որ այդ հարցադրումը ոչ միայն արվեց, այլ նաեւ շատ հստակ պատասխան հնչեց, որ այո, նման խմբավորումներ կան։ Եվ դա նույնպես կարևոր է, ինչու, որովհետև վերջի Թուրքիան այստեղ Սիրիայում հանդես է գալիս որպես օկուպանտ։ Եվ իհարկե այդ խմբավորումների մի մասը գոնե, եթե հետևենք զուտ տրամաբանությանը, պետք է ձգտի, այսպես ասած, ձերբազատվել այդ օկուպացիայից, օկուպանտ ուժից։ Եվ արդեն Տիկին Փաշարյանը իր վերլուծությունների արդյունքում եկել է նկատության, որ այդ ուժերը կան, դա նշանակում է, որ սկիզբ է դրվում մի գործընթացի, որը հետագայում կարող է ունենալ իր զարգացումը։ Եվ Թուրքիան որպես օկուպանտ բախվի ոչ միայն Սիրիայի կառավարության հետ, այլ նաև այդ տիպի խմբավորումների հետ։ Սա հետաքրքիր զարգացումներ է մեզ հուշում, որ կարող են լինել ապագայում։ Եվ երրորդ հանգամանքը դա էլ է սուզում գծել, որ փաստորեն մենք մեր այս շարքով, որ սկսել ենք մեր գործընկերների հետ, Armen Press-ի գործընկերների հետ, ըստ էության մի կարևոր խնդիր ենք մեր առջև դրել։ Ոչ միայն փորձել հասկանալ եւ խորությամբ հասկանալ այն իրադրությունը, որ հիմա ստեղծվել է Մերձավոր Արևելքի տարբեր երկրներում, տարբեր կենտրոններում, այլ փորձել նաեւ որոշակի կանխատեսումներ անել այդ իրադրությունը զարգանալու առումով։ Եվ ես պետք է գոհունակությամբ նշեմ, որ Տիկին Փաշարյանի զեկուցման մեջ կար նաեւ այս ուղղությունը, այս միտումը եւ արվեցին որոշակի բավական որոշակի գնահատականներ կապված զարգացումների հետ, որոնք կարող են ի հայտ գալ մոտակա ապագայում։ Այնպես որ այս երեք հանգամանքը ես նշեցի, գուցե իմ գործընկերները նաև ունենան հավելումներ, բայց ես կարծում եմ, որ այս երեք հանգամանքները արդեն իսկ վկայում են այն մասին, որ մենք այսօր լսեցինք հետաքրքիր, կարևոր եւ նաեւ, ինչպես ընդունված էր ասել, գիտակիրառական նշանակություն ունեցող մի զեկուցում եւ շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր գործընկերներին, որ իրենց հարցերով նպաստեցին այս հետաքրքիր իրադարձության կայացմանը, շնորհակալություն եմ հայտնում Armen Press-ին, դեմս Պրոն Անանյանի, որ կազմակերպել է այս հարթակը, շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք Տիկին Փաշարյան եւս մեկ անգամ։ Ես էլ եմ շնորհակալ բոլորիդ իմ գործընկերներից էլ, Armen Press-ից էլ։ Ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել Արաքսին, որովհետև մանավանդ վերջին հատվածում Իդլիբի վերաբերյալ հստակեցումները այսօր առկա ինֆորմացիոն հոսքի պայմաններում շատ կարևոր էին բոլորիս համար, նաև մասնագիտորեն մեր առաջ ուղենիշները հստակեցնելու համար։ Հարգելի գործընկերներ, ձեր հետ փորձագիտական միջավայրներ, ապահով մնացեք։